Գեորգյան, արա էսի բոյև ա, կանի։ Բարձրացի։ Բարձրացի։ Արա էս մեկը Վարդան, արկանի Վարդան։ Այ, այ, ոնց եք։ Շնորհակալ եմ։ Շուտ նստար, շուտ չելավ։ Մեկ անձից քեզի ուշ անեն, էլի։ Յա, Այ, այսքան նկարել եք, չեք կշտացել։ Թույլ կտաք, ուրիշ հարցից սկսեմ։ Ուրեմն ես տոկունություն, կամք, արիություն եմ ցանկանում ճաղավանդակների հետևում մնացած մեր բոլոր ընկերներին։ Ու խոստանում եմ, որ մենք իրենց արագ ազատ ենք արձակելու։ Դե լավ եղեք, այսքանը։ Ուրեմն համաներումը ընդհանրապես չի առնչվում մարտի 1-ի իրադարձությունների հետ, ապօրինի կալանված անձանց հետ։ Ասածս հիմնավորելու համար տեքստի կետը չեմ հիշում, հիմա հանեք այդ տեքստից այն կետը, որում գրված է, որ համաներումը տարածվում է մարտի 1-ի դեպքերով կալանավորված անձանց վրա։ Համաներման բովանդակությունը չի փոխվի։ Նա նորից կտարածվի այն հանցագործությունների վրա, որոնց վրա տարածվում է, եւ այն հանցագործությունների վրա, որոնց վրա չի տարածվում։ Այսքանը պարզ ու հասարակ։ Ժողովրդական շարժման, համաժողովրդական շարժման ճնշումների եւ եվրոպական կառույցների հորդորների ազդեցության տակ ընդունված կիսահղի փաստաթուղթ է։ Ահա։ Ինչ քայլեր կանի Հայ ազգային կոնգրեսը, ես նրա շարքային զինվոր։